ամուր բնավորություն ուներ, ինքը շատ ուժեղ էր, անկախ ամեն ինչից ասում էինք, կյանքի դառնությունները, դժվարությունները կհաղթի Հովհաննեսը, Հովհաննեսին ոչ մի բան չի լինի։ Սեպտեմբերի 27-ին հեռուստացույց էինք դիտում, տղաս Մկրտիչս ասեց, մամ տես լուրերով ինչ են ասում, խառնա իրավիճակը, ու հեռախոսը վերցրեց տղես, կապնվեց եղբոր հետ, կապնվեց երկու եղբայր, սենց խառնված խոսում են, ինչա կատարվում տղես, ամեն ինչ նորմալ է մամ ջան, մի անհանգստացի։ Հետո իրիկունը Հովհաննեսը զանգահարեց, ասեցի բալես, խնդրում եմ ինձնից մի պահի, ես հեռուստացույցը նայել եմ, լուրերը լսել եմ, տենց ասեց հա մամ ջան, խառնա, բայց ոչինչ մամ ջան, ոչ մի բան չի լինելու, հանգիստ է։ Ժամանակ գտնում էր, բոլորին պարտադիր 2 բառով զանգում էր ես լավ եմ, ամեն ինչ նորմալ է։ Դե ես եմ մայրն եմ բնական է, հեռախոսը վերցնում էի, սկսում էի հուզվել, չէի կարողանում խոսել, հորաքրոջն էր զանգում, հորաքրոջ հետ էր կիսվում, ամեն ինչը հորաքրոջն էր պատմում։ Մենք այդ իր ճարպկության վրա ենք մեր հույսը դրել, հետս խոսում էր ասում է վայ հոգացում մի հատ տանկ ա մնացել, տեղի բնակիչները կպան տանկին փախան, ասի հով ջան հնարավորության դեպքում դու էլ արա, վայ ասում է ինչ ես ասում հորք ջան, այս երեխեքը ասում է 3-4 ամսվա ծառայող երեխեք անգամ տուալետ գնալուց աչքերը վրայիցս չեն կտրում, հետևիցս գալիս են, հետո ընկերները պատմում են, որ ինքը առաջնորդն ա եղել էլի այդ վերջի օրերին, հետո խոսելուց հասկացա, որ ինքն էլ ունի ինչ-որ կարիք, որ գլուխը դնի մեկի վրա ու այդ ոնց ասեմ, ներսից դատարկի, թուլանա, հետևանա։ Ես այդ հնարավորությունը խոսելու ժամանակ միշտ իրան տալիս է, ինքը չէր գանգատվում, չէր պատմում այնտեղի այն բաները, որ կարող էր մեզ ցավացնել։ Հադրույթում եղել են 20 օր շրջափակման մեջ, իրենց հետ նահանջ են տվել, 50 կիլոմետր իրենք ոտքով գնացել են Մարտունի, 3 օր այնտեղ Մարտինոն լինելուց, անընդհատ հետո խոսելուց լսում էի ձայները կրակոցների, ասում էի հով ջան, այդքան մոտ է քեզ կրակոցներ, չէ հոգ ջան լավ է լինելու, բա պատերազմա, բա ինչ ես ուզում։ Հետո ընկերները պատմում են, շատ բաներ ինքը չէր ասում, ընկերներից հետո ենք իմանում, ինքը չգիտեմ, ջոկատին, մայրական խնամքը ոնց է լինում, այդպես հոգատար է, այդ ջոկատի, այդ նոր սկսնակ զինվորների նկատմամբ, երբ որ իրենց արդեն տեղափոխեցին Շուշի, այնքան էի ուրախացել, մենք բոլորով այնքան էինք ուրախացել, ասում էինք Շուշին անառիկ ամրոց է, ինքը իր աշխարհագրական դիրքով, այնպես դիրքում է, որ անվնաս կլինեն, բայց ամսի 5-ի երեկոյան իմացա, որ թեժ մարտեր են այնտեղ եղել, զանգեցի, ասի հովո ջան, ասի մարտեր են եղել, հորք ջան ասեց, Աստված մեզ սիրում է, պահում է, չնեղվես, ու սենց գոռալով, չեք պատկերացնի, ինչ հաղթական ձայնով ասած, չենք տա Շուշին մենք ուրիշին, կարծես թե ես իրան տեսա, էլի բռունց կարած, իմ աչքի առաջ ինքը այդ կերպարով երևաց, որ բռունցքով ինքը գոռում էր, չենք տա Շուշին մենք ուրիշին։ Ձայնը տխուր էր, ես զգում էի, բայց սենց ինքը իրան սենց ցիկ էր պահում, ցույց չէր տալիս, որ մենք չզգայինք։ Անցավ մի քանի օր, տղաս ասեց մամ ջան, ես որոշել եմ ընկերներիս հետ պետքա կամավոր գնամ, որ աղբորս կողքը լինեմ մամ ջան, աղբորս թև ու թիկունք լինեմ, ես աղբորս մենակ չեմ թողել, նկարվելու եմ աղբորս հետ մերս, ուղարկելու եմ քեզ, կտենաս, որ հովոն լավ է, կտենաս, որ հովոն մենակ չի, երկուսի անունն է Սրբի անունն է, Հովհաննես Մկրտիչ, մտածում էի, ասում էի, յանց Սուրբը, յանց հետ է, Սուրբը յանց Տեր է, յանց ոչ մի բան չի լինի։ Հովհաննեսիս հետ էլ խոսելուց տենց էի ասում, չվախենաս բալես, գիտես անունդ քո վրա է, քո Սուրբը քո հետ է բալես, քեզ ոչ մի բան չի լինելու բալես։ Ընկերը նոր տարուն եկել էր, ինքն էր պատմում, ասում է, ինքը չէր կարողանում վիրավորներին ձեռք տար, այդ չէր կարողանում, ուղղակի ինձ ասում էր, ես գնում վերցնում էի
Բայց վերջի վիրավորին ինքը տարել է Ստեփանակերտ գրկած ձեռքերի վրա։ Այնտեղ չեն թողել, ասել են Հովանես հետ մի գնա, այնտեղից հետ չես գա, հնարավոր չի, անհնար է։ Պատմում է ընկերը, ասում է մատը տնկեց, ասեց լավ չէ կարա, տղերքը վիրավոր ընկած են։ Ինքը գնացել չեկավ։ Ասում է երբ մարտերը սկսում էին, ասում է իր պեկան հանում էր, խփում էր թմբին, այդ տղան այդպես պատմում է, էլի ինձ էր ներկայացնում, ոնց որ մենք տեսել ենք դա, ասում է ոչինչ չէր ասում, ասում է մի հատ ձայն էր հանում անբնական, ճչում էր, գոռում էր, վերջ մենք արդեն գիտեինք, որ պետքա մարտի բռնվենք, ու ասում է գնում էինք մարտի։ Հադրույթում էլ ա եղել նմանատիպ դեպքեր, որ վիրավորներ ափրկե։ Ես չգիտեմ այդ 102 հոգին կոնկրետ Շուշիի վիրավոր փրկած երեխաների մասին է, թե Հադրույթի եւ Շուշիի, բայց ամեն դեպքում երեխաներից ենք լսում, որ ինքը այդքան կյանքեր ափրկե։ Հետ եմ գալու մերս, գալու եմ երկու աղբեր ձեռ-ձեռի ենք տալու, մամ ջան, տես ինչեր ենք անելու, չվախենաս մեր ջան։ Լավ է լինելու կտենաս, ասեց գալու եմ, գալու, ասի Հովո ջան անջատեմ հեռախոսը, իսկ քո հետ կելի կապի մեջ կմտնեմ, հոգ ջան գալու եմ, ցավը տանեմ տունն էլ զանգի ասա։ Ու էլ կապի մեջ չընկանք, ես անընդհատ փորձում էի զանգել, մայրը փորձում էր զանգել, եղբայրը, բացարձակ չէինք կարողանում կապի մեջ մտնել։ Ժամը 8-ի կողմերն էր երեկոյան զանգեցի, ինքան անհանգիստ վիճակի մեջ էի, որ անգամ չեմ լսում, որ հեռախոսի հակառակ կողմից իր ձայնը չի։ Մի հատ երեխա վերցրեց, վայ ասի Հով ջան, ցավը տանեմ, այսքան ժամ զանգում էի, ինչ էր եղես ինձ այդ մորքուր Հովոն չի Ալբերտնա։ Ասի Հովոն ուրա։ Ասեց չգիտեմ։ Ասում եմ, բա ինչա իր հեռախոսը քո մոտ, ասում եմ, ես վիրավորվել եմ, իրեն չեմ տեսել։ Ու 7 օր փնտրել ենք։ Արդեն ողջերի մեջ ման չէինք լալի, որտեղ շշուկներ էինք լսում, թե մեկը տեսել էր գլխից վիրավոր, մեկը ուսից ու ոտքից։ Արդեն վերջին 3 օրը մենք գնում էինք այնտեղ Մարտունի, Ղարաբաղ, Ստեփանակերտ, արդեն մահացածների մեջ։ Ու 7-րդ օրը գտանք, բայց մինչև հիմա էլ ես սպասում եմ, որ ինքը գալու է, ես չեմ հավատում, իմ համար մի հատ հեքիաթ եմ հորինել, որ մենք տեսել ենք, բաց վիճակում ենք ուղարկավոր է, բայց ես իմ համար հորինել եմ, որ այդ ինքը չէր ուղղակի իր նմանակներ, անպայման մի օր գալու է, ես բոլորին ասելու եմ այդ տեսակ, որ ես ասում էի, որ ով ոչի